Իմ հաշվին կալանք էր դրել, որովհետև մեքենայի ոչ ճիշտ վայրում կայանման հետ կապված դուգանք էր եկել, որին մենք չենք ժամանակին հետևել, ժամանակին չենք վճարել, հարկադիր դահքը արել էր այն, ինչ պիտի անի, իմ հաշվին կալանք էր դրել, և երբ որ ես ուզում էի այլ ապառիկով ապրանք վերցնել, այլ վարկի դիմեց պարողական, տվյալ բանկը մերժել էր տեղեկատվություն տալ, այդպիսին են ընթացակ արքերը։ Այդ ինչ եք հիմա ապառիկով առնում, ձեր աշխատավարձը բավականին բարձր է։ Հիմա, եթե հիշում եք, ես այդ մասին խոսեցի այն ժամանակ, երբ որ վարչապետ ասում էր, որ իրականում այդպես ավելի հարմար է միանգամից կանխիկ գումարով, և մարդիկ աշխարհում այդպես են անում, կանխիկ գումարով չեն առնում որևէ, իր առնում են սպառողական վարկով կամ ինչպես ընդունված ասել ապառիկով, իսկապես այդպես հարմար է, և նույն տրամաբանությամբ ես փորձում եմ հեռուստացույց առնել, եթե ձեզ շատ հետաքրքիր է, ապա կարող եմ ասել, ի վերջո ստիպված եղա կանխիկով առնել հեռուստացույց ամեկ, և երկրորդ դուգանքը վճարել եմ, և երրորդ ես նաև մեկնաբանություններ եղան, ես բացարձակապես վատ վարկային պատմություն չունեմ։ Շնորհակալ եմ։